place partea pe cea mai simplă. Să intrăm. Տիկին Վարդապետյան, դուք դատախազի թեկնածուն եք, դա կարող եք հաստատել։ Պարոն Կոնջերյանը կպատասխանի ձեր բոլոր հարցերին։ Պարոն Կիրակոսյան, պարոն Կիրակոսյան, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ հայերեն լեզվով ասեցի, մենք շտապում ենք տեխնիկական աշխատանքներին։ Դուք խմբագրել եք նախկին օլիգարխներից մեկի քրգործը, դա արդյոք չի կաշկանդելու, որպեսզի դուք հնչեցրեցիք ձեր հարցը, պարոն Կիրակոսյան։